Պարոն Խանդանյան, խոսենք հայ ռուսական հարաբերություններից եւ Նիկոլ Փաշինյանի կողմից եւ ազգային ժողովի նախագահի կողմից քննադատություններ են հնչում Ռուսաստանի նկատմամբ, այնտեղից էլ կոշտարձականքները չեն ուշանում։ Այս ամենը մեր դուք վտանգներ չեք տեսնում եւ այսքան լարված իրավիճակում նաեւ լարված հարաբերություններ ստեղծել Ռուսաստանի հետ, որքանով է մեր օգտի։ Ես կարծում եմ բովանդակության տեսանկյունից որևէ նոր բան չկա։ Այն հարցադրումները, որոնք մենք ունեցել ենք Ռուսաստանի Դաշնությանը, շարունակում են ակտուալ մնալ, իսկ այդ հարցադրումներն են այն թե Լեռնային Ղարաբաղում իրավիճակի հետ կապված խաղաղապահ զորախմբի գործունեության որակի հետ կապված եւ թե Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հետ կապված ադրբեջանական ագրեսիայի ռուսական կողմի արձագանքի եւ հապկի արձագանքի հետ կապված։ Ուստի այստեղ բովանդակային տեսանկյունից ուղղակի եղել է փաստերի արձանագրում, որը ամիսներ շարունակ արվել է եւ հարցադրումներ կան Ռուսաստանի դաշնության։ Վիրավորանքներ են հնչում երկ կողմանի, ես ամեն ինչ։ Ես չեմ կարծում, որ վիրավորանքները երկ կողմանի են, ես կարծում եմ, են մարդիկ, որոնք պատասխանատու են դիվանագիտական աշխատանքի համար եւ պետք է պատշաճ դիվանագիտական լեքսիկոն ցուցաբերեն իրենց գործունեությունը իրականացնելիս, չեն կարողացել դա անել եւ չեմ կարծում փոխադարձ վիրավորանքներ են ինչ-որ։ Պարոն Խանդանյան, Հայաստանում հապկում Հայաստանի ներկայացուցչին հետ կանչելուց եւ դեսպանշանակելուց հետո նոր նշանակման մասին ինչ այս պահը որևէ տեղեկություն չկա։ Կա որոշում ով է լինելու նրան փոխարինողը եւ ինչու նշանակումը չի կատարվել ինչ այս պահը։ Ես կարծում եմ, այդ տեխնիկական ընթացակարգեր կան, ես չունեմ ինֆորմացիա արդյոք կա տեխնացու հապկում Հայաստանի ներկայացուցիչ նշանակելու թե ոչ եւ նաեւ չեմ կարող ասել ժամկետների մասին որևէ բան։ Բառապաշարը կարծես ծրվել է ռուս գործընկերների նկատմամբ քննադատություններ անելիս կամ կարծիք հնչեցնելիս, ո՞րն է պատճառը։ Ես կարծում եմ, դա անկալման հարց է, իմ կարծիքով ուղղակի հարցադրումներ են հնչում եւ փաստեր են արձանագրվում, որտեղ իրերը կոչվում են իրենց անունները, ես չեմ կարծում, որ այստեղ ինչ-որ բովանդակության տեսանկյունից որևէ փոփոխություն կա եւ այստեղ որևէ ինչ-որ ինտրիգ պետք է փնտրել։ Մի ստատուտի վավերացման հետ կապված քննարկումներ կան, ինչ որոշման եք հանգել։ Դե ինչպես գիտեք, խորհրդարանում է արդեն ստատուտը եւ կան ժամկետներ, որոնք պետք է հոսեն, այդ ընթացքում մենք ունենանք քննարկումներ խմբակցության մակարդակում, նաեւ հանձնաժողովում հարցը պետք է քննարկվի։ Եթե անձամբ իմ կարծիքն եք հարցնում, ապա ես կարծում եմ, այո, որ պետք է վավերացվի Ռոմի ստատուտը։ Այս պահին խորհրդարան ուղարկված տարբերակը, տարբերակում չկան վերապահումներ, այսինքն խորհրդարան կառավար ամբողջությամբ Ռոմի ստատուտը ուղարկված է, ընդունելով միջազգային քրեական դատարանի իրավազորությունը։ Ես քիչ առաջ պատասխանեցի այս հարցին, բայց նորից կկրկնեմ, որ որևէ բան նոր բան տեղի չի ունեցել, այլ շարունակական գործընթաց իրավիճակն է, որ ամիսներ շարունակ է, մասնավորապես դեկտեմբերից Լաչինի միջանցքի արգելափակումը եւ հունիսից ամբողջական ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի բլոկադան եւ այդտեղ ռուս խաղապահների զորախմբի գործունեության որակին առնչվող հարցերը եւ նաեւ վերջին երկու տարիների ընթացքում Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգությունները Ադրբեջանի կողմից ագրեսիան եւ դրան Ռուսաստանի եւ ՀԱՊԿ գործընկերների արձագանքը կամ արձագանքի բացակայությունը։ Ես գիտեք, դա գնահատական է, ես չեմ ցանկանում հարաբերություններին տալ լարված բնույթը, այլ ասում եմ, որ փաստերն են արձանագրվում եւ այս փաստերը արձանագրվել են ոչ միայն այսօր, այլ նաեւ երեք եւ նախորդ ամիսների ընթացքում։ Ռուսաստանը չի ողջունում նաեւ հայ-ամերիկյան զորավարությունները, այս մասով ինչ կասեք։ Եվ նշել է, որ ՆԱՏՕ-ի ազդեցության տակ է Հայաստանը գտնվում, մինչդեռ մենք տեսնում ենք, թե ինչ է սպասվում նրանց, ովքեր այդ ազդեցության տակ են։ Ես կարծում եմ, Հայաստանի տարածքում զորավարժություններ իրականացնելու որոշումը Հայաստանի սուվերեն որոշումն է եւ այստեղ ես հասկանում եմ, որ տարբեր կողմեր կարող են անհանգստություններ ունենալ եւ դժգոհություններ հայտնել, բայց սա Հայաստանի սուվերեն որոշումն է, նաեւ դուք գիտեք զորավարժությունների բնույթի մասին, սա միջազգային խաղաղապահ ծառայություններում հայ-ամերիկյան փոխգործակցությանը բարելավելու ուղված զորավարժություններ են, որոնք պետք է տեղի ունենան հաջորդ շաբաթ, եւ կարծում եմ, որ սա նաեւ արձագանք է եւ արդյունք է հայ-ամերիկյան խորացող հարաբերությունների։ Ինչ մասին քննարկումներ
Ես չունեմ նման տեղեկատվություն, չեմ կարող ասել, գուցե եղել են, բայց չեմ կարող արձանագրել դրանք։ Այնուամենայնիվ կրկնում եմ, որ որևէ երկրի հետ զորավարժություններ անելու որոշումը դա Հայաստանի սուվերեն որոշումների խորացում, ինչ կարող է նա ռազմավարական դաշնակիցն է։ Այո, կրկին Հայաստանը ՀԱՊԿ անդամ լինելով որևէ կերպ չի կորցնում իր սուվերենությունը եւ նաեւ հաշվի առնելով հատկապես ՀԱՊԿ գործելավոճը Հայաստանում եւ Հայաստանի նկատմամբ։ Հարաբերությունների խորացում ԱՄՆ-ի հետ ի՞նչ նկատի ունեք։ Ոլորտներում մասնապես ռազմական Բոլոր ոլորտներում մենք ցկտում ենք Միացյալ Նահանգների հետ ավելի լավ հարաբերություններ ունենալ։ Դուք գիտեք, որ մեր հարաբերությունների բնույթը այսօր բնութագրվում է որպես ռազմավարական երկխոսության հարաբերություններ եւ այս առումով թե առևտրատնտեսային հարաբերությունները, թե պաշտպանության եւ անվտանգության ոլորտում հարաբերությունները եւ բնականաբար թե քաղաքական երկխոսությունը մենք ցկտում ենք ավելի ու ավելի խորացնել։ Ես կարծում եմ, որ Հայաստանը ընթացող բարեփոխումները պետք է շարունակվեն մեր զինված ուժերի եւ ընդհանրապես անվտանգային համակարգի թե սահմանների պաշտպանության թե ներքին անվտանգության եւ մենք այս առումով պետք է բաց լինենք համագործակցել բոլոր ընկերների հետ, որոնք ունենան այդպես հետաքրքրություն ու համակարգ։ Իրենք երաշխիքներ տալիս է պարոն Խանգանյանին համակարգ լինելու հետ։ Ես կարող եմ ասել, որ այս պահին այդպիսի գործընթաց, մասնավորապես ՀԱՊԿ-ից դուրս գալու գործընթաց չի տարվում եւ ես չեմ կարող արդեն պատասխանել այդ հարցին։ Հայաստանը ակնկալում է, որ միջազգային հանրությունը եւ այն երկրները, որոնք ունեն լծակներ, ավելի ու ավելի մեծացնեն ճնշումը Ադրբեջանի վրա եւ թույլ չտան հերթական պայթյունը, ինչպես վարչապետն է նկարագրել մեր տարածաշրջանում։ Գիտեք, որ բավականին սրված է իրավիճակը, հաշվի առնելով, որ Ադրբեջանը թե Լեռնային Ղարաբաղի շուրջ, թե Հայաստան-Ադրբեջան սահմանի մոտակայքում լրացուցիչ ուժերը մոբիլիզացնում եւ այս իրավիճակում մենք աշխատում ենք, մեր կառավարությունը աշխատում է բոլոր այն գործընկերների հետ, որոնք կարող են որոշակի լծակներ օգտագործել եւ ճնշել Ադրբեջանին, նաեւ որպեսզի վերադառնա խաղաղության բանակցություններին կամ ավելի կոնստրուկտիվ լինի խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները։ Ես այդ գործիքակազմը տարբեր է եւ կարող է նաեւ բաժանմիջոցներ ընդգրկել։ Հայաստանը, եթե ՀԱՊԿ-ից դժգոհությունները այդքան շատ են եւ արդեն 2 տարի է շարունակում են այդ դժգոհությունները հնչել, ինչու չի դուրս գալիս Հայաստանը ՀԱՊԿ-ից։ Գիտեք, այդ հարցի պատասխանը բազմիցս տրվել է եւ կարծես թե ՀԱՊԿ-ն է, որ Հայաստանի նկատմամբ ուրեմն շատ կոպիտ ասած ձեռքերը լվացել է եւ դուրս եկել Հայաստանից։ Ուստի ինչ մնում է տեխնիկական կողմին եւ այդ գործընթացներից, կարծում դա հավելյալ քննարկման առարկա է եւ ժամանակի, պահի եւ հետևանքների շուրջ պետք է համալիր քննարկում լինի եւ այսքան։ Գիտեք, այլընտրանք չի գտնում Հայաստանը, դա է պատճառը։ Գիտեք, Հայաստանի անվտանգության ապահովման համար ամենակարևորը դա մեր զինված ուժերի, մեր բանակի մարտունակության բարձրացումն է եւ բարեփոխումների շարունակումը, իսկ մնացածի մասին արդեն ասացի, Հայաստանը բաց է համագործակցել անվտանգության եւ պաշտպանության ոլորտում այլ գործընկերների հետ եւս։ Բայց կան առաջարկներ, որոնք կարող են մենակ փոխարինող լինել ՀԱՊԿ-ին եւ Հայաստանը։ Ես որ ասում եք փոխարինող լինել ՀԱՊԿ-ին, ինչ փոխարինող, ՀԱՊԿ-ին ինչպես պիտի փոխարինեն, եթե ՀԱՊԿ-ը անգործություն է ցուցաբերում Հայաստանի նկատմամբ, ոչ, չենք ցանկանում մի այնպիսի մեխանիզմի այդ համագործակցել, որը կրկին անգործություն կանի, բայց քննարկումներ կան ավելի գործուն մեխանիզմներ, բայց նորից եմ կրկնում, մեր անվտանգության գլխավոր երաշխավորը դա Հայաստանի ապացուցան զինված ուժերն են։ Հակելի գործընկերներ, ես կարծում եմ այդ քննարկումները ՆԱՏՕ-ի հետ կապված բավականին, այսպես
romantizațiile mele, mele le-ați făcut, da, știu, e vanuț, nu-mi duc. Testul meu, vor ierkerner, vor rong, ciunen, hakamartuciunner, așharia mea, hava, ierkerner, nen, așor de jvariuciunner, unen, NATO e antamaccelu, hetkap față. Deci, pe sec pat, chiar asta nu mod apagaim, asta ne antamaccelu, nen, antatu. Ես ուղղակի տեխնիկապես եւ քաղաքական նկատառումներով ձերնելով դրա հնարավորությունը ուղղակի չեմ տեսնում այստեղ։ Բայց կարող ենք ունենալ ուղղակի ցանկություններ։ Ես Հայաստանի կառավարությունը երբևէ նման դիրքորոշում չի հայտնել, որ ցանկանում է անդամակցել ՆԱՏՕ-ի հետ, բայց ինչպես գիտեք, ՆԱՏՕ-ի հետ կա համագործակցություն տարբեր բնագավառներում, հատկապես կրթական եւ այլ համատեղ գործողությունների շրջանակներ։ Ինչն է նախագահի հետ լավատություն որակել, այնինչ որ այսօր տեղի ունենում, այն այսպես շակերտավոր փոխհրաձգությունը Հայաստանի եւ Ռուսաստանի պաշտոնյաների միջև, բայց այն բառապաշարը, որ ինչու դուք կարծում եք դա նորմալ է եւ եթե լավատություն չի, ապա ի՞նչ է դուք Ես չեմ կարծում, որ օրինակ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի պաշտոնական ներկայացուցիչը կարող է այդ բառապաշարով խոսել Հայաստանի պաշտոնյաների մասին։ Ես կարծում եմ, դա անթույլատրելի է, եւ ես հույս ունեմ, որ ռուս պաշտոնյաները բարձր եւ բարձրագույն մակարդակում հետեւություններ կանեն եւ քայլեր կձեռնարկեն, որպեսզի ավելի ցածր մակարդակներում հնչող խոսույթը ավելի պատշաճ լինի Հայաստանի հետ կապված։ Ռուս նախարարության ներկայացուցիչին Քարտուղարուհի անվանել է, ճիշտ է, պարոն Խանդանյան։ Գիտեք, տարբեր ձևակերպումներ կարելի է տալ, ճիշտ ու սխալի չէ, բայց սա հենց սկիզբ չէ հարաբերությունների սկզբան։ Ոչ, չեմ կարծում, որ սա սկիզբ է հարաբերությունների սկզբան։ Հարաբերությունների մեջ կան բազմաթիվ հարցեր, եւ այդ հարցերը պատասխանների դեռ չեն ստանում, եւ մենք ակնկալում ենք պատասխաններ, կարծում եմ, ես բլոկի հարցերին պատասխանեց եթե հələ։ Նորից եմ ասում, կան հարցադրումներ Ռուսաստանին որպես ռազմավարական դաշնակցի, եւ այդ հարցադրումների պատասխանները Հայաստանը չի ստանում արդեն տևական ժամանակ։ Ջանի նախագահի հետ հանդիպում նախատեսվում է թե ոչ, եւ նաեւ տեղեկություններ կային, որ Բրյուսելում պետք է հանդիպում լիներ եւ չղարկվել են նաեւ հայկական կողմից կա էսպիսի։ Ես նման տեղեկատվության չեմ տիրապետում, եւ նախատեսվող հանդիպման մասին այս ամսվա ընթացքում առնվազն տեղեկություն չունեմ։ Արուխ Անդանյան, եթե չեմ սխալվում, վերջին առաջարկները ադրբեջանական կողմին Հայաստաններ ուղարկել պատասխան դեռ կա։ Իմ ունեցած տեղեկատվություններով դեռևս ոչ։ Իսկ դուք ասացիք Ռոմից դա Ադրբեջանի արտաքին նախարարը կարծես հունգարական դրամիջոցին տված հարցազրույցում ասել է, որ այսպես ասած Զանգեզուրի միջանցքը մենք կարող ենք շրջանցել եւ ըստ Բայրամովի դրանից կարող է Հայաստանը ուժեղացնել, չի նշանակում շրջանցի որ ճանապարհն է Ես արգելի գործընկերներ, ես չեմ կարող Ադրբեջանի արտգործնախարարի մտքերը մեկնաբանել, ես կարող եմ մեր երկրի արտգործնախարարի մտքերը կամ վարչապետի մտքերը մեկնաբանել, բայց կրկին մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը այդ անթույլատրելի բառապաշարն է օգտագործում, խոսելով ինչ որ այսպես կոչված միջանցքի մասին Հայաստանի տարածքում, ինչը անթույլատրելի է եւ ոտնձգություն է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Խանդանյան, դուք ասացիք Ռոմի ստատուտը խորհրդարան է ուղարկվել առանց այդ վավերացման հետ կապված ձևակերպ։ Այստեղ հնարավոր է դա անել, թե այդ տեսքով ընդունվելու է։ Դուք հարց եք տալիս, որի համար ես պետք է ունենամ համապատասխան գիտելիք կապված միջազգային իրավունքի հետ կապված, որը չեմ կարող սպայն պատասխանել, արդյոք խորհրդարանում հնարավոր է վերապահումներով վավերացնել։ Ենթադրում եմ, հաշվի առնելով մեր երկրի խորհրդարանի ֆունկցիաները, լայն ֆունկցիաները, դա հնարավոր է անել, բայց այս պահին նման հաշ չի քննարկվում։ Նկատում եմ, ինչպիսին է դիրքորոշումը, պետք է ձեր օրինակարծիքով պետք է այդ վերապահումները անել, թե պետք է այն տեսքով ավերացնել, ինչպես որ եկել է խորհրդարան։ Ես նորից եմ կրկնում, որ իմ կարծիքով այս ստատուտը վերավերացումը բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից եւ շատ կարեւոր է մեր անվտանգային մեր նման անվտանգային միջավայրում գտնվող երկրի համար այս մեխանիզմի կիրառումը, եւ կարծում եմ, որ պատճառներ չկան վերապահումներ ունենալու։ Պարոն Խանդանյան, քանի որ Մարիա Զախարովան ասում էր, որ պետք է պարզաբանումներ են պահանջել հայկական կողմից կամ առաջարկել են պարզաբանումներ ներկայացնել այս ստատուտի ուղղակման հետ կապված, դուք ասում եք վավերացնել, ի՞նչ է կարծում, ինչպես սա կանրադառնա արդեն իսկ այս լարված հարաբերությունների վրա, եւ այո, ի՞նչ են իրենք
Ես չգիտեմ, թե կոնկրետ ինչ բովանդակությամբ պարզաբանում է ուղարկել Հայաստանին, կամ հարցեր են առաջադրել Հայաստանին, և չգիտեմ արդյոք պատասխաններ կան դրանց, թե ոչ. Այնուամենայնիվ ես կրկնում եմ, որ նման փաստաթղթերին միանալը և նման մեխանիզմների միանալը դա Հայաստանի սուվերեն իրավունքն է և առանձնապես բացատրությունների կարիք չտա։ Բայց Հայաստանի արձագանքը չի հանգստացնում, պարոն Խանդանյան, Գիտեք, ես չէի ցանկանա այդ խոսակցությունը այդ դաշտ տեղափոխել, դուք գիտեք ժամանակագրությունը, ստատուտի, ներպետական ընթացակարգեր անցնելու, և գիտեք, որ դրա հետ աղերս չունի, և կարծում եմ դա շատ իրավական բնույթի հարց է, ու ես նույնիսկ եմ կրկնում, սա շատ կարևոր է Հայաստանի անվտանգության տեսանկյունից, և պատասխանելով ձեր կիսատ թողնված հարցին, եթե դուք ընթերցեք ստատուտը, ապա կտեսնեք մի շարք ռազմական հանցագործություններին անդրադարձ, որոնք տեղի են ունենում, օրինակ վերջին երկու տարիների ընթացքում, Հայաստանի տարածքում, Ադրբեջանի ագրեսիաների ընթացքում։ Բացի այդ, ստատուտը անդրադառնում է ցեղասպանությանը որպես քրեորեն պատժելի երևույթի, և կարծում եմ Հայաստանը որպես ցեղասպանության ժառանգների երկիր նաև բարոյապես է պարտավոր միանալ այսպիսի ուժեղ մեխանիզմի։ Ես չեմ կարող մեկնաբանել այդ հարցին, ես կարծում եմ Ռուսաստանի ներկայացուցիչները իրենց ելույթներում և խոսքում ներկայացնում են իրենց մտահոգությունները։ Գիտեք, որ միջազգային իրավական մեխանիզմներն են գործի դրվել, և կարծեմ Մարդուրյանքների Եվրոպական դատարանը Հայաստան ես հարցով դիմել միջանկյալ միջոցի կամ տեղեկատվության փոխանցման համար, այս պահին ձևակերպում է դժվարանում տալ, թե բուն իրավիճակը ինչպիսին է, տեղեկատվություն չունեմ, բայց բնականաբար այս մասին ինֆորմացիան ամբողջությամ փոխանցվում է մեր գործընկերներին, և նաև այն մյուս բոլոր խնդիրների հետ, որոնք կան, ամբողջ այդ հումանիտար աղետը, որ այսօր ընթանում է Լեռնային Ղարաբաղում, այդ խնդիրների թվում նաև սա է Հայաստանի կողմից ներկայացվում մեր միջազգային կողմից։ Բողոքում եք ռուս գործընկերներից, որ հապկան գործության է մատնված, գործառույթները չի անում, իսկ ինչ է անում Հայաստանի դեսպանը այդ հարաբերությունները կարգավորելու համար։ Վերջին շրջանում որ դեսպանը Հայաստանի բոլոր դեսպանները և դիվանագիտական ներկայացուցիչները ներկայացնում են Հայաստանի Հանրապետության շահերը և դիրքորոշումները այն երկրներում, որտեղ հավատարմագրված են, հետվում և Ռուսաստանում մեր դեսպանը։ Ինչպես պիտի երևա դիվանագետները, այսինքն պարտադիր պետք է Facebook-յան ստատուսներ և Twitter անեն, որպեսզի դեսպանի գործունեությունը երևա։ Գիտեք, ես կարծում եմ սա լավագույն ֆորմատը չէ դիվանագետների աշխատանքի գնահատականը։ Հաշվի առնելով հայ-ադրբեջանական այն լարվածությունը, որ կա, հիմա փոխադարձ մեղադրանքներ և այլն, և նաև սահմաններին կուտակումների մասին այդ տեղեկությունները, կարող ենք ասել, որ խաղաղության բանակցությունները փակուղային վիճակում են։ Դե բնականաբար, երբ որ կա լարվածություն և կա լարվածություն սահմանին, սեպտեմբերի 1-ին մեկը մի քանի օր առաջ էր, և մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ հերթական ագրեսիվ սադրանքը Ադրբեջանի կողմից, և երբ որ կա այն հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, ապա իհարկե դա խորապես ազդում է Հայաստանի խաղաղ բանակցությունների գործընթացի վրա, բայց ինչպես միշտ ես կրկնում եմ, որ մենք պետք է շարունակենք բոլոր դիվանագիտական միջոցները գործի դնել, որպեսզի բանակցությունները հաջողեն։ Իսկ Արցախում իշխանության փոփոխությունը Գիտեք, Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության ֆունկցիան դա արձանագրելն է այդ միջադեպերը և սահմանային լարվածությունները և զեկուցելը Բրյուսել, բայց ոչ միայն Եվրամիության դիտորդները, այլ
մենք մի պատկերի ենք նկատես լինում, երբ որ բոլոր միջազգային դերակատարների կողմից հստակ կոչերի պայմաններում Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ գործողությունը, այդ թվում եւ այո Եվրամիության դիտորդների ներկայությամբ, ու դրա համար եմ ասում, որ պետք է կոչերը վերածվեն գործողությունների։ Պարոն Խանդանյան, Արցախում ստեղծման իշխանությունը փոխվում եւ 1-2 օրվա ընթացքում այնտեղ նոր նախագահ կընտրեն, դուք ինչ եք կարծում, նաեւ հայտնի է թե այն քաղաքական ուժերը, որոնք ստանձնում են այնտեղ իշխանությունը, ինչ հարաբերություններ եւ ինչ դիրքորոշում ունեն Հայաստանի իշխանության հարաս քաղաքականության առընչությամբ, դուք ինչ եք կարծում այնտեղ իշխանության փոփոխությունը ինչպես կանդրադառնա այս ընդհանուր գործընթացի եւ Արցախում ստեղծված իրավիճակի վրա։ Ես չէի ցանկանա Լեռնային Ղարաբաղում աներկայական իրավիճակին վերաբերող հարցերին անդրադառնալ, չէի ցանկանա միջամտել իմ կարծիքով այդ հարցերին։ Ինչ վերաբերվում է համագործակցությանը, ապա դա կշարունակվի այնպես, ինչպես եղել է։ Ես կարծում եմ, այստեղ չեմ կարծում, որ մեծ խնդիրներ են առաջանալու։ Այնուամենայնիվ, նորից կրկնում եմ, դա Լեռնային Ղարաբաղի քաղաքական ուժերի ներքին հարցն է եւ չէի ցանկանա որևէ կարծիք հայտնել այս կապակցությամբ։ Ռուսաստանը փոփոխություն նախատեսում է, թե ոչ Ռուսաստանում, եւ խոսում էր Գուրգեն Արսենյանի անունը շրջանառվում այս առումով տեղեկություններում։ Ես կատվության չեմ տիրապետում։